Լիտվայի մայրաքաղաքում այսօր սկսվել է ՆԱՏՕ-ի երկօրյա գագաթնաժողովը անդամ երկրների ղեկավարների մասնակցությամբ։ ՆԱՏՕ-ականները քննարկելու են Հյուսիսատլանտյան դաշինքի պաշտպանությունը ամրացնելու հարցը։ Թոփ թեման՝ ռուս-ուկրաինական պատերազմն է, Կիևին՝ զենքի մատակարարումը։ Սպասվում է, որ Թուրքիայի նախագահը այսօր հանդիպելու է Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի և Եվրախորհրդի նախագահ Շառլ Միշելի հետ։ Ենթադրվում է, որ Բայդենն ու Էրդողանը կքննարկեն F-16 մարտական օդանավերի գործարքին առնչվող հարցեր։